Եվ հիմա Գեղամ Մանուկյանը հարց կուղղի ձեզ, եւս մեկ լուսավոր երիտասարդ, համեցեք, պարոն Մանուկյան։ Երիտասարդը դուք եք, ես արդեն տարիքս պրծնում եմ։ Տիկին դատախազ, Հովիկ Աղազարյանի հայտարարության համար, որ իրենք ամենալավ իշխանությունն են ու Նիկոլ Փաշինյանը հավերժ պետք է պաշտոնավարի, մենակ այդ արտահայտության համար միջնորդեք ցմահ ազատազրկում նրա։ Հիմա, պարոն Աղազարյան, մի երեք հարց։ Ձեր խոսքում ասիք, մեկ տարի առաջ ԵՄ դիմելու հարց է քննարկվել վարչությունում։ Վարչությունում չէ, խմբակցությունում։ Խմբակցությունում։ Իրոք պատրաստ էր իշխանությունը ԵՄ դիմելու նախաձեռնություն հանդես բերել, թե վերջը թողել էր այդ եվրո կուսակցություններին։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանը ամբիոնից ձեզ մեղադրել է, որ ձեր նամակագրության մեջ ազգային անվտանգությանը սպառնացող տվյալներ են եղել կամ դրանք բացահայտել եք։ Այդ հարցով ազգային անվտանգության ծառայություն ձեզ ընդհանրապես կանչել են պարզաբանման, հարցաքննության, բացատրություն վերցնելու, թե ոչ, եւ ընդհանրապես ինչի մասին է խոսքը։ Եւ մի դրվագ, իրականում մեր հայրենակիցների դերերի ներողություն պետք է խնդրել, որ այս ճղճի մեջ քննարկումը տեղի ունի, բայց մի դրվագ, դուք ասում եք, որ այդ մեկը մեկին պարտք ա եղել, բան ա եղել, այդ շինարարը մեկը տեսել եք ՔՊԻ Երևանի ավագանու դրամահավաքում։ Ինչ շահագրգռվածությունից ելնելով էր այդ կառուցապատողը, որ ամեն կոպեկի համար երևի ցավացել է, որ 26,000 դոլար պարտք ա տվել ու չի ստանում, եկել ՔՊԻ դրամահավաքին մասնակցել եւ ինչ որ գումար նվիրել։ Ու վերջապես, չէ, այսքանը լավ։ Կապված իմ հեռախոսի հետ կապված, ասենք, ինֆորմացիայի պահով, երբ որ պարոն վարչ, նախ չանդրադառնանք այդ պահին, այդ ճնշումների շարքում մի հետաքրքիր դրվագ եղավ, երբ որ հանդիպում ունեցանք պարոն Ալեն Սիմոնյանի հետ, իմ տղաների հետ միասին եւ պարոն Հակոբ Ասլանյանի հետ միասին։ Պարոն Ալեն Սիմոնյանը ինձ հարց տվեց, թե հիմա ոնց դուրս գանք այս վիճակից, պարոն Աղազարյան, պետք է դուրս գանք, չէ՞, լուծում պետք է գտնենք։ Ես ասացի, որ ԱԱԾ-ի ներկայացուցիչը նստած է այստեղ, իմ հեռախոսը ձեր մոտ է, փաստաթղթերը ձեր մոտ է, դրեք, հրապարակեք 2-3 հատ, ոչ թե հրապարակեք, իմ տղաներին ցույց տվեք, 2-3 հատ դրվագ, որ ես ինֆորմացիա եմ, ինֆորմացիա արտահոսքի համար է խմբակցության նիստերից։ Ես մանդատս դնեմ, դիմումս գրեմ, հեռանամ։ Այդ չարվեց։ Հաջորդ խնդրանքս, ասեցի, ամենասարսափելի դրվագը որ կա, իմ եւ մի տղայի հետ նամակագրությունն է։ Դրեք այդ նամակագրությունը, թող իմ տղաները կարդան։ Եթե իմ տղաները կասեն, որ իրենք այդ նամակագրության հետևանքով գլուխ կախելու պատճառ կարան ունենան, եւ կամ այդտեղ պարունակում է որևէ վտանգ պետական անվտանգության իմաստով, դիմումս գրեմ, տուն էլ չեթամ, եթամ Կիևյան մոստ։ Ոչ են արվեց, ոչ են արվեց։ Բազմաթիվ անգամ խնդրել եմ, ասել եմ, լրագրողների ներկայությամբ բերեք, ցույց տվեք արտահոսք։ Չարվեց։ Հիմա եթե ես արտահոսք անող լինեի, բայց արտահոսքը խի՞ չէի արել ժամանակին Եվրոմիություն դիմում գրելու հետ կապված։ Այո, մի տարի առաջ, մի քիչ ավելի առաջ, վարչապետի հետ քննարկման ժամանակ ինքը առաջարկում էր, որ մենք դիմենք Եվրոմիության թեկնածուի կարգավիճակով, բայց հետո հաջորդ քննարկման ժամանակ նրանք, ովքեր ընդհանրապես կողմ էին Եվրոմիություն գնալու հետ, իրենք էլ ասեցին, որ ժամանակավրեպ է, որովհետև կան հարցեր։ Այսօր այդ հարցերը ավելի խորն են ու վտանգավոր, քան այն ժամանակ։ Բայց հիմա մենք էս երկրորդ ընթերցմամբ ընդունեցինք այդ օրենքը, եւ սա ես նորից եմ ասում, պարոն վարչապետը թիմին կանգնեցրեց փաստի առաջ։ Վաղը չէ մյուս օրը մի պահի ինքը կասի՝ դե արդեն դիմում ենք Եվրոմիություն, իսկ ես չեմ կարող, ես նորից եմ ասում, ես երբեք չեմ հավակնել, որ ես ամենաճիշտ տեսակետ ունեմ, այդ ձևով չեն գնում Եվրոմիություն, մենք հələ շատ հեռու ենք դրանից, եւ հետեւաբար այդ հանգամանքների բերումով այդ ճնշումները դա նաև դրանով է պայմանավորված եւ այլն եւ այլն։ Այսինքն Արձագանք։ Կառուցապատողի հատվածն էլ, էլի։ Աջան։ Կառուցապատողի հատվածն էլ հետո կպատասխանեք։ Ուրեմն արձանագրում ենք, որ Նիկոլ Փաշինյանը այս ամբիոնից հայտարարում է, որ Հովիկ Աղազարյանը պետական գաղտնիք անվտանգության հետ կապված տվյալներ է հրապարակել եւ որևէ իրավական գործընթաց չի հետևել դրան, եւ Նիկոլ Փաշինյանը ստում է, որ դուք պետական անվտանգությանն առնչվող փաստեր կամ տեղեկություններ եք հրապարակել։ Ես չեմ ասում, որ ստում է, կարող է պատահել ինքը սխալ է ինֆորմացված։ Կներեք, մի քիչ բանը, մի քիչ, ասենք, ուրիշ ձևով մի քիչ պատասխանեմ այդ հարցին։ Էմոցիոնալ կլինի, բայց ներողություն եմ խնդրում։ Երբ որ իմ տղաները դառնում էին չափահաս, եւ մենք Ռուսաստանում էինք ապրում, պետք է գնային բան, երեկոյան հանդիպումների, մանդիպումների, կամ Հայաստանում որ էինք, ես իրենց բան եմ դրել, իրենց առաջ խնդիրներ եմ դրել։ Նարկոտիկ, ես ձեր հայրը չեմ։ Կներեք հազար անգամ, անչափահաս աղջիկներ, ես ձեր հայրը չեմ։ Կազինո, ես ձեր հայրը չեմ, հայրենիքի հետ կապված որևէ խնդիր, ես ձեր հայրը չեմ։ Ես չեմ կարող հայրենիքի դեմ որևէ, դաստիարակելով իմ տղաներին այդպես, ես հայրենիքի դեմ որևէ բան անեմ։ Այո, ես չգիտեմ ոնց են տեղեկացրել վարչապետին, ոնց են արել, դա արդեն երկրորդական հարցն է։ Ես ճանաչում եմ նույնիսկ վարչապետի իրավունքը ծանոթանալու իմ նամակներին ինչ-որ իմաստով, բայց այն այդ չափով, որ չափով որ հրապարակայնացվեց, ես դա համարում եմ հենց այն իմաստով, որ վարչապետը իրեն սպառել է նաև բարոյապես։ Թագուհի Թովմասյան։ Ես ուզում